Աջարաբեթի Գանձարանը բացում է իր դռները 20 հատ 10 միլիոն դրամ մի ամսում 300 լրիվ նոր iPhone 12 ու մասնաբաժին 300 միլիոն ակնթարթային քեշից։ Արի, օրական շահելու մեկ շանսը ստացիր անվճար։ Աջարաբեթ.am միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, դուք դիտում եք 24-ի հարցազրույցը, տաղավարում զրուցել եմ քաղաքական մեկնաբան Հայկ Խալաթյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Խալաթյան, Ռուսաստանի պաշտպանության նախարարը, արտաքին գործերի նախարարը եւ փոխվարչապետներն են Հայաստանում, վարչապետի հետ են հանդիպել, քննարկել են ընթացիկ հարցեր, Ղարաբաղյան խնդրի հետ կապված, պատերազմական իրավիճակի հետ կապված։ Ես կուզեի ձեր գնահատականը լսել, ինչու է անհանգիստ Ռուսաստանը եւ ինչ է կատարվում Արցախի շուրջ։ Ես կարծում եմ, որ Արցախի շուրջն այդքան անհանգստացած է, երբ նկատում եմ հայկական իշխանությունների կամ Հայաստանը կապված գործընթացների հետ։ Այստեղ ավելի նրանց համար կարևոր կլինի այն բանակցությունները, նրանք որոնք վարել են Բաքվում։ Ինձ թվում է եկել են որոշակի հացեր ճշտելու եւ մենք նաեւ մենք պատվիրակության կազմում մենք տեսնում ենք որ այնտեղ շատ մեծ դեր են խաղում նաեւ այդ MCS-ը, առողջապահության, Ռոսպոտրебնадзорի ներկայացուցիչները։ Ու փաստացի այնպիսի տպավորություն է որ Մոսկվայում հասկանում են որ այս իշխանությունը ի վիճակի չէ որևէ հաց լուծել ոչ միայն պատերազմական պատերազմում, այլ նաեւ քաղաքացիական կյանքում եւ այդպիսի լայն կազմը ուղղված է նրան, որպեսզի որոշակի օգնություն ցուցաբերվի Հայաստանի հետագա ճգնաժամերից խուսափելու համար, որովհետև եթե մենք հիշում ենք, եթե չեմ սխալվում, 3-ը Վլադիմիր Պուտինը խորհրդակցություններ անցկացնում Ղարաբաղի հետ կապված եւ այնտեղ նույնիսկ եթե հիշում եք ֆինանսների նախարարը Ռուսաստանի ասաց, որ հայկական կողմը դիմել է ֆինանսական օգնության համար Անտենք այլ եզակացին անել, ինչպիսին է բաց վիճակը եւ ես դա նաեւ կավելացնեմ այդ Հայաստան հիմնադրամի գումարների մասին այդ սկանդալային պատմությունը, երբ որ մենք post factum իմացանք, որ չեմ ինչու հիմնադրամը Արցախի համար նախատեսված գումարները փոխանցել է Հայաստանի կառավարությանը, ես էլ կհասկանայի, եթե դա օրինակ Արցախի իշխանություններին փոխանցված եւ հասկանալի է, որ լուրջ խնդիրներ կան ֆինանսական Խնդիրները ակնհայտ են դեռ միջև պատերազմ, ես պատկերացնում պատերազմից հետո ինչքան ավելի լուրջ խնդիրները, որտեղ տնտեսական վիճակն ենք տեսնում, դամա տեսնենք ոնց է լինելու։ Նրանց այցի հիմնական էությունը նաև չեր վերաբերում միայն այդ երրակողմ հայտարարությանը, այսինքն ներքաղաքական լարված իրավիճակը եւս պատճառ է, որ Ռուսաստանի բարձրաստիճան պաշտոնյաները այս օրերին հրատապայցով Հայաստանում են։ Դե գիտեք ինչ, մենք տեսնենք ովքեր են ցույցեր անում հավակնում Նիկոլ Փաշյանին փոխարինելու, ապա մենք տեսնում ենք, որ այնտեղ բացահայտ պրոռուսական ուժեր են, դե մեր այդ բով որովե անհանգստություն Մոսկվայում չկա։ Իհարկե հստակ մեսիջը եղավ, որ այդ համաձայնությունը հայտարարությունը չի փոխվելու, եւ մենք տեսնում ենք, որ այդ վերջին օրերը Թևանյանի շուտով թես Իշխան Սաղաթելյանի հստակ պատասխան եղավ, որ այո, բոլորն էլ հասկանում են, որ այդ համաձայնությունը արդեն անհնար է փոխել։ Ուրիշ հաց, որ այն համաձայնության մեջ կետեր կան, որոնք անհասկանալի են, որոնք բանակցության ընթացքում պետք է ճշտվեն, եւ սա շատ կարեւոր է, որ իմ կարծիքով լինի նոր իշխանություն, որը կարողանա այդ հացը բացահայտել եւ ամենակարևորը այդ իշխանությունը ունենա Ռուսաստանի օժանդակությունը, վստահությունը որպեսզի այդ հացը ի վերջո լուծել է Ռուսաստանը, որ այդ անհասկանալի կետերը մեկնաբանվեն ոչ թե օգուտ Բաքվի, այլ օգուտ հայկական կողմի։ Ինչպես օրինակ դա եղավ Դադիվանքի հետ։ Եթե ուղղեցնում ենք Դադիվանքը պետք է անցներ ադրբեջանական կողմին, բայց տեսանք ռուսական կողմը ցանկության դեպքում մնա այնպես, որ Դադիվանքը մնաց հայկական։ Ռուսաստանը պատրաստ է թեկուզ բանակցությունների ընթացքից որևէ բան փոխել այս համաձայնագրում, թեև Նշեցիք, որ նաև ռետրոաբանության մեջ կա, որ այս հայտարարության մեջ փոխելու որևէ բան չկա։ Նայեք, եթե մենք նայում ենք Պուտինի այս վերջի հացազրույցը, որ եղավ կապված Ղարաբաղի հետ կապված, ակնհայտ է, որ Ռուսաստանի նախագահի սիմպաթիաները որոշակի չափով հայկական կողմն էին։ Բայց ելը մասը, այստեղ հացը այն է, որ լուրջ խաղ է գնում տարածաշրջանում եւ ամեն ինչ է կապված Ռուսաստանի ցանկություններից։ Շատ բան կարող է լուծել, բայց մենք տեսնում ենք Թուրքիայի դիրքորոշումը ինչպիսի ակտիվ, ագրեսիվ քաղաքականություն է վարում տարածաշրջանում եւ պետք է հասկանալ, որ այստեղ ամեն ինչը որ կարող է Ռուսաստանը միանձնա որոշը։ Առանց այդ էլ մենք տեսնում ենք փաստորեն մենք այս MCS-ի արդեն երկու շարասյուն օգնությամբ հասնում է Mega atem petka hassasını yegüt atem. Rostov'is dusrekel galis hayat lerne Artsakh'a galis. Naskanale bazı darnun bu pastoren Հայաստանի եւ Արցախի իշխանությունների փոխարեն ռուսական իշխանությունն է հիմա ավելի անհանգստացած, ինչպես է Արցախում ձմեռ անցկացնելու, մարդկանց որևէ օթևան տալ փախստականներին, սանունդով ապահովել, ամեն ինչով ապահովել։ Դա այդ է շատ ցավալի խնդիր, որովհետեւ մենք արդեն հիշատակեցինք Հայաստան հիմնադրամի գումարները, հնականությամբ իմ համար անհասկանալի է, որովհետեւ ես որպես լրագրող իշխան մենք լուսաբանում ենք փախստականներին, ես դա չեմ տեսել փախստական, որը որևէ օգնություն տրամադրվածին պետության կողմից կամ նույնիսկ էվակուացիան, երբ մենք նայում ենք Քարվաճարի շրջանի կամ Մարտակերտի այդ գյուղերը 7-6 գյուղերը, որոնց մարդկանց մարդիկ իրենց գումարով էին ամեն ինչ անում, ստիպված էին որոնել տրանսպորտ, վճարել տրանսպորտի համար եւ որևէ օգնություն իշխանության կողմից դեռ չեմ տեսել, թե Հայաստանի, թե Արցախի։ Եվ երբ որ Հայաստանի վարչապետը այն հայտնի իր գրառումը Facebook-ում որպես տասնյակ վիդեոներ նայում առաջնագծից, ավելի ցանկալի կներ նա մի քիչ վիդեոներ նայել, ինչպես են մարդիկ փորձում էվակուացիա լինել քաոսային վիճակում, կամ ինչպես զորացված զինծառայողները, այդ ջոկատները հաց են որոնում կամ ճանապարհ են որոնում, ինչպես վերադառնալ Հայաստան։ Փաստացի պատերազմից վերջացած մարդկանց մասին մտածել, այ ավելի լավ կներ վարչապետը եւ մեր Դրան զուգահեռ կոչ է լինում վերադառնալ իրենց տները։ Դա հասկանալի, անհասկանալի։ Հիմա այսօր Արցախի նախագահան դիմում է այն տնտեսվարողներին Հայաստանի, որոնք օթևան են տրամադրել փախստականներին, որ մի փոքր էլ դիմանան, խոսք է տալիս վճարել դրա համար։ Անհասկանալի է։ Եթե դուք գիտեք, որ այնտեղ ամեն ինչ ապահովված չէ։ Հիմա մենք պատկերացնենք ռուսական կողմը այդ հացերը օպերատիվ չլուծել, չփորձի լուծել, ինչ էի կանել, ոչ մի բան, ինչ մատի գնալու են ցտի մեջ, առանց հոսանքի, գազի մնային Ստեփանակերտ, նույնիսկ առանց օթևան, որովհետև շատ է եղել օթևանել չկա Ստեփանակերտում, այդքան տեղ։ Հիմա Ռուսաստանից հումանիտար օգնություն սպասել, հայտարարություններում նման Չաթեն դե գալիս է ասկա։ Հիմա եղել է, հիմա նայեք, այնա մի շարաշին արդեն հասել է։ Ռուսական MCS-ի Արցախ, երկրորդը երևի մոտակա վաղը կամ այսօր արդեն կհասնի։ Անել եմ, բայց ելեմ ասում, թե հիմա պետք չի ամբողջությամբ հույսը դնել Ռուսաստանի կամ մեկ ուրիշ երկրի վրա։ Իհարկե, եթե օգնեն, դա շատ լավ է, իմ կարծիքով նաև այդ ուղղությամբ պետք է հայկական կողմը շատ ակտիվանա, միջազգային եվրոպական կառույցներից է փորձի ֆինանսական օգնություն հայտարարել, որը տրամադրի Արցախին եւ այդ մարդկանց օգնելու համար։ Բայց ելեմ ասում, պետք է աշխատել իսկ այդ աշխատանքի հետ խնդիրներ են ես տեսնում։ Նիկոլ Փաշյան, Շայգուն ասում է, որ մեջբերում են մեծ ծրագրերով ենք եկել եւ հույս ունենք իրագործել դրանք։ Ինչ ծրագրի մասին է խոսքը, համաձայնագրի։ Իմ կարծիքով ոչ միայն համաձայնագրի, որտեղ հաստատորեն արդեն տեղակայված են ռուսական։ Մեծամասամբ թեև Լավրովն ասաց, որ հարցեր դեռևս կան խաղաղապահների տեղակայման վերջնական։ Այստեղ գիտեք, ելեմ ասում, այստեղ հարցերը ախր կապված չեն հայկական կողմի հետ։ Հիմա դուք ո՞նց եք պատկերացնում, ռուսական խաղաղապահները զան մի կետում տեղավորվում են Արցախում, հայկական կողմը ասել է ոչ։ Հասկանալի է, չէ՞, այդ հարցերի մեծ մասը լուծվել է Ադրբեջանի հետ, որտեղ Ադրբեջանի կողմն է շարգրված լինելու, իշքան կարելի ավելի սահմանապակի խաղաղապահներին, իշքան կարելի ավելի շատ տարածք Zerk beri. Շայգուի այցը Բաքու նաև դրանով է պայմանավորված։ Այո, իհարկե։ Իմ կարծիքով այն հիմնական բանակցությունները գնալու են Բաքվում, այնտեղ գնալու են։ Խնդիրներ կարող են առաջանալ։ Չգիտեմ, որտեղ ցած էլի ասեմ, Հայաստանում լինելու են ցուցումներ, հրահանգներ, մեր իշխանություններին Բաքուն գնալու են բանակցություններ։ Արտաքին գործերի նախարար Լավրովը նոյեմբերի 9-ին ստորագրված երակոմ հայտարարության մասին երբ խոսում էր, ասում էր, որ դրա կատարումը կանգնեցնելու փորձեր կան։ Ինչի մասին է խոսում Լավրովը եւ արդյոք այստեղ կա անհանգստություն։ Որ կողմի մասին է խոսում։ Ինձ թվում է դա ավելի շատ երրորդ ձեռք միգուցե կա այստեղ։ Ինձ թվում է դա ավելի շատ ուղղված է մյուս համանախագահ երկրներին եւ նաեւ Թուրքիային, քան Հայաստանին, որտեղ բոլորն էլ եմ ասում, բոլորին էլ հասկանալի է, որ այն ուժերը, որոնք հիմա փորձում են հասնել դրան, որ Նիկոլ Փաշյանը հրաժարական տա, այն 17 քաղաքական ուժերը, դրանք բոլորն էլ պրոռուսական ուժեր են։ Հիմա այնտեղ 4 հիմնական կուսակցությունները, եթե մենք տեսնում ենք, դա բարգավաճն է, դաշնակցությունն է, հայրենիքն է եւ նախկին իշխող ՀԿ-ը, բոլորին էլ մենք կարող ենք անվանել պրոռուսական ուժեր։ Եվ ակնհայտ է, մենք տեսանք արդեն, որ նրանցից ոչ մեկ այդ մեսեջից հետո բոլորը հստակ նշեցին, որ նրանք կկատարեն այդ համաձայնագիրը։ Ինձ թվում է ավելի շատ ուղղված է մյուս համանախագահ երկրներին, դա Ֆրանսիայով հատկապես ԱՄՆ-ին, որոնք որոշակի դժգոհություն են անում ցուցաբերում, որ այնտեղ միայն ռուսական ուժերն են տեղակայված, ինչու մեծ Ռուսաստանը միայնակացել այդպես լուծեց։ Եվ նաև չի բացառվում որոշակի չափով նաև Թուրքիային, որովհետև մենք տեսնում ենք ինչ գործմանություններ են գնում, հատկապես թուրք խաղապանների հետ կապված, Մոսկվան մի բան է ասում, միանգամից Թուրքիան ուրիշ, Մոսկվան կրկին իրեն է ասում, իր երկրորդ արտահայտում Թուրքիան իր։ Մենք տեսնենք, այ ինձ ավելի շատ էլ եմ ասում, ինձ թվում է դա ուղղված է ԱՄՆ-ին, Ֆրանսիային եւ Թուրքիային։ Այն որ Ղարաբաղի ճանաչման հարցն է անդադ առաջ բերվում, քննարկվում, սա Մոսկվան կարող է դիտարկել հենց նույն այդ համաձայնագրի չկատարման փորձ կամ դա դրան խանգարելու փորձ։ Մենք տեսանք, երբ որ Ադրբեջանի նախագահն ասաց, որ կարգավիճակի հացը փագի է, թե մենք տեսանք Վլադիմիր Պուտինի այդ հացազրույցում ասել, որ եւ ոչ միայն այդ հացազրույցում, որ փակված չէ, կարգավիճակը դեռ քննարկվելու է։ Դամամ ասում, որ ինքս չեմ կարծում, որ ռուսական կողմի դժգոհությունը կառաջացնի այդ կարգավիճակի քննարկումը կամ եթե որևէ երկրի ճանաչի անկախությունը Hacı devamlı çağırdım. Ben kendim hatta zaman xosatçılıyım. Hacı kafatsa ona müziğe göre tam kucağım stek xabat terakaydı. Has kanalı Rusistan'da demeliydi. Neyse, has kanalı bu Pakistan'da demeliydi. Bu da fiyete lansama antuneli yergenen kuzenim var ve xabatçılıyım. Ben status quo'm pahpan var. Bazıları nüziyete bedge xabat terakaydı. Իհարկե Պարսկաստանն ավելի շահագրգռված է, որ դրան լինեն միայն Ռուսաստանի խաղապանները, որոնց այդ Ռուսաստանն այդպես ճշտամաբար չի վերաբերում, նույնիսկ համագործակցում են Դաշնակիցները Սիրիայում։ Եվ ակնհայտ է, որ Թեհրանը կտրուկ դեմ է լինելու, օրինակ եթե դա լինեն արևմտյան որևէ երկրի խաղապաններ, օրինակ ԱՄՆ-ի կամ ՆԱՏՕ անդամ երկրների։ Դա ակնհայտ է։ Կանք մեր Երկրի ներսում տեղ ունեցող իրադարձություններին, քաղաքական պայքարին, վարչապետի հրաժարականը պահանջող քաղաքացիական ակցիաներին, հասկանանք ինչ իրավիճակ ունենք այսօր եւ որքան կարող է շարունակվել սա, արդյոք սա կլուծվի վարչապետի հրաժարականով։ Ընկածքով միակ լուծումը դա վարչապետի հրաժարականն է եւ շատ արագ նոր արտահայտ խորհրդանական ընտրություններ Այն որ վարչապետը եւ իշխող ուժը աթեն չեն արտահայտում հայ ժողովի Հայաստանի բնակության մեծամասը բաց այդ մեծամասնության չեն օգտվում նրանց վստահությունից դա աթեն ակնհայտ է եթե ժողովուրդը դեմ է որոշակի այն քաղաքական ուժերի որոնք այժմ բեմում հավաքներ են անցկացնում դա չի նշանակում որ նրանք ավտոմատիզմի համաձայն են որպեսզի իշխանությունը մնա Նիկոլ Փաշյանի ձեռքում եւ ամենա Դրա մասին խոսած նաև այս վերջի հանրահավաքը, որը Փաշյանը փորձեց անցկացնել, եւ մոտ 200 մարդ էր հավաքվել, եւ նույնիսկ այդ 200 մարդկանց հետ խոսալուց վարչապետը ստիպված էր ամբողջ կողմից թիկնազորով շրջապատված լինել։ Եթե դու այդպես վախենում ես քո ժողովից, եթե դու ազգային ժողովի դարպասն ես այգու փակում աթեն, հիշում ենք ինչ PR-ով, շուկով բացում էին դարպասները, ստացվում է դու աթեն վախենում ես քո ժողովից, եթե դու վախենում ես քո ժողովից Բարի եղի նոր ընտրություններ անցկացրել, եթե կարողանաս ստանալ վստահությունը, դա շարունակի։ Ու կրկին, երբ նա խոսում է, որ որոշ երկրներ կապիտուլյացիայից հետո զարգացել են, ելի ենք հիշում որևէ երկրում իշխանությունը, որը բերեց խայտառակ կապիտուլյացիայի, չի մնացել իշխանության եւ այդ առաջ տարել են նոր ուժերը։ Լուրջ խնդիրներ կա, իշխանությունը այդ խնդիրները չէր կարողանում լուծել պատերազմից առաջ կորոնան ներդրումներ բերել, տնտեսությունը զարգացնել։ Հիմա ակնհայտ է, որ ավելի են խորացել այդ խնդիրները եւ պատերազմի արդյունքները։ Դա մեր պետք է հույսը, գլխավորը պետք է հույս։ Այս իշխանությունների այդ հույս ժողովել չունի։ Դա մեր այս բանը ամենակարևորը մեր ժողովի հոգեբանական վիճակն է, ես նայում եմ, օրինակ իմ շրջապատում արդեն շատերն են խոսում երկրից գնալու մասին, նույնիսկ այն մարդիկ, որոնք որևէ սոցիալական խնդիր չունեն։ Դա ինձ անհանգստացնում է։ Որտեղ չեն հավատում երկրի ապագային։ Իսկ երկրի ապագային հավատալու համար պետք է նոր ուժեր, որոնք գոնե նոր տեսլական կառաջարկեն, նոր ծրագրեր կառաջարկեն։ Այս քաղաքական ուժը արդեն իրեն սպառել է։ Պարոն Խալաթյան, եթե մենք նշում ենք, որ համաձայնագրում որևէ բան փոխել հնարավոր չէ այլևս, վարչապետի գնալով արդյոք այդ հարցերը նաև լուծվելու են։ Մնայեք, շատերն են խոսում, որ սա ոչ թե այս համաձայնագիրը զինադադարը 5 տարով Որտեղ 5 տարուց կարող ադրբեջանական կողմը Չուզենա խաղաղապահներին տեսնել այդ տեղակայված։ Իհարկե ես կասկածում եմ, որ Ռուսաստանի Դաշնությունից զորքերը կանի 5 տարի հետո, բայց հիմա մենք պետք է միշտ պատասխանենք ամենավատին։ Պետք է պատասխանել նոր պատերազմին։ Այս իշխանությունը կարող է մեզ պատասխանել նոր պատերազմին։ Իհարկե ոչ։ Այս պատերազմի հասկանում եք ամենացավալին ունական անձամբ իմ համար նա էր, որ բոլորի համար ակնհայտ էր, որ Ադրբեջանը ունի թե քանակական, թե տեխնիկական առավելություն հայկական կողմի հանդեպ։ Բայց եթե դու ուզում ես հաղթել, դու պետք է ավելի էֆեկտիվ օգտագործել այն ռեսուրսները, որ քո մոտ կային, եւ ամենակարևորը դու պետք է քո կամային հատկանիշներով ավելի ուժեղ լինել, քան հակառակ կողմը, դու պետք է ավելի շատ ուզենայիր հաղթել։ Ամենացավալին այն է, որ այն առավելությանը, որն էր քանակական եւ տեխնիկական հակառակ կողմը, նաեւ ավելացավ այն, որ Իլխամ Ալիևը ավելի շատ էր ուզում հաղթել այս պատերազմում, քան Նիկոլ Փաշինյանը։ Եվ նա ավելի էֆեկտիվ է իր ռեսուրսները օգտագործում, քան Նիկոլ Փաշյանը։ Ես հիշեցնում ձեր առաջի օրվա ելույթը Նիկոլ Փաշյանին, որին մամա շոկ է, երբ որ նա իր ելույթը վերջացնում է, այսպեսի մոտավորապես հիշեցնում այդ արտահայտությունը, եկեք պայմանավորվենք, ինչով էլ սա վերջանա, մենք մեզ չենք հաշվելու, չէ, մենք մեզ չենք հաշվելու պարտված։ Ինչ դու առաջի օրվանից գիտես, որ մենք պարտված ենք։ Կամ ես վերջին Մովսես Հակոբյանի բացահայտումները, որի մասին մենք իհարկե ինքներս գիտենք, որ մոբիլիզացիա չի կատարվում այս անհասկանալի շեշտը կամավորների վրա։ Ես վերջերս հոդված էի գրել եւ այնտեղ հենց նույն Լենա Նազարյանի այս բրիֆինգին հայտարարությունից հետո, որ դե Շուշին չհանձնեցինք, Շուշին գրավեցին, ստացվում է այսպես մեկինադու պատերազմը այնքան ձգեցին, որպեսզի թշնամին կարողանա Շուշին գրավի, այլ ոչ թե մենք գնանք որևէ զիջումների եւ քաղաքական ինքնասպանություն ունենք։ Դա իմ համար անընդունելի է։ Եվ չեմ ուզենա, որ այդ ապագա պատերազմին, այս նույն իշխանական իշխանությունը Աստվածյանի մեզ ղեկավարի կամ պատրաստի մյուս պատերազմին։ Իմիջիայլոց Մովսես Հակոբյանի հայտարարություններին գանք, որոնց հիման վրա արդեն հատուկ քննչական ծառայությունում քրեական գործ կա հարուցված, նա պնդում էր, որ այս պատերազմի պարտության հիմնական պատճառը վատ կառավարումն է եղել։ Մենք այս օրերին լսում ենք, որ քաղաքական ուժերը խոսում են դավաճանությունների մասին։ Դուք ո՞ր կողմին եք համամիտ։ Վատ կառավարումն էր պատճառը, որ մենք պատերազմի այսպիսի խայտարակարդյունք ունեցանք։ Ուրեմն դավաճան ցանցը մենք ինչ ենք հասկանում։ Եթե մենք հասկանում ենք մեկը եկավ Փաշինյանի եւ իր թմին մի քանի միլիարդ դոլար տվեց կամ մի քանի 100 միլիոն դոլար տվեց ու պարտվել, ոչ, ես դրան չեմ հավատում։ Բայց որոշակի սխալներ կան, որոնք իմ համար հավասարազոր են դավաճանությանը, օրինակ նույն նշած այդ մոբիլիզացիան։ Երկրորդը, եթե քեզ քո գլխավոր շտաբի ղեկավարը պատերազմի 4-րդ օրը ասում է, որ հույս չկա, որ մենք մենակով կարող ենք որևէ հաջողության հասնել Թուրքիայի եւ Ադրբեջանի եւ արաբիկիչների դեմ պատերազմում, ուժերը անհավասար են, իշքան կարող ես շուտ որևէ համաձայնագիր ստորագրի, որովհետեւ ամեն օր հետո, մի քանի օր հետո մեր դիրքերը թերազմի դաշտում են պատանալու եւ հետեւաբար նաեւ դիվանագիտական ոլորտում են բարձանալու, որը մենք տեսանք։ Հիմա նայեք, վարչապետը դա չի ելքում։ Մենք չտեսանք որևէ մեկը հերքի ունի Գասպարյանի խոսքերը։ Դայից հետո մի քանի թե ռուսական իշխանություններն են ասում եւ նույնիսկ Լենա Նազարյանը ընդունեց, որ այո 19-ին 20-ին հոկտեմբերի առաջարկ է եղել, որով փաստացի Շուշին մնալու էր հայկական։ Դու պետք է թույլտվություն տա, որ փաստականները վերադասեն։ Եթե իմ քայլականները ուզում են ներկայացնեն, որ բոլոր փաստականները գալու են, դու կներեք, այնց անեք, չգային փաստականները, այնց անեք, այնց պայմաններ ստեղծեք, որովհետեւ միևնույն է քաղաքը մնալու էր Արցախի իշխանությունների վերահսկողության տակ։ Բայց փաստորեն ես մի բան եմ հասկանում այս բացահայտումներից հետո, որ առաջին, նույնիսկ առաջին օրերին, երբ որ դու պատասխաններ հանձնել այդ 7 շրջանները, նախկին լրումի շուրջ, ազատագրված տարածքները, իհարկե դա բերելու էր իմ քայլի եւ Փաշինյանի քաղաքական ինքնասպանության։ Բայց փաստորեն ստացվում է, որ մեր իշխանության համար շատ ավելի կարևոր է իր քաղաքական հեռանկարները, քան հազարավոր մարդկանց կյանքերը եւ Արցախի տարածքները։ Դա համար փաստորեն հասկանալով, որ պատերազմում հաղթելու հույս չկա, մեր իշխանությունը ամեն ինչ արեց, որ պարտվի, դա համար մոբիլիզացիա չանցկացվեց, դա համար շեշտը դրվեց կամավորների վրա, եւ նույնիսկ այս մենք հասկանում ինչ որ շեշտը կամավորների վրա դնում, երբ որ Նիկոլ Փաշինյանը եւ մեր իշխանավորները կանգնում եւ ասում են, դե մենք ձեզ ասում ենք, եկեք կռվեք Արցախում, դուք չեք ակ դու ում ներացեք, ում եք զիջեցնք Արցախը։ Իմ համար դա հավասարազորել է դավաճանության է։ Էլ եմ ասում, դավաճանությունը դա այնպես է, որ մեկը գա, ադրբեջանցիք եկել են եւ փող են տվել Նիկոլ Փաշինյանին։ Բայց այսպիսի գործելավոճը դա դավաճանությանը հավասար է իմ համար։ Մովսես Հակոբյանը նաեւ հայտարարում է, որ 18 թվականի մայիսից հետո երկրում իրականացվել է զինված ուժերի օպտիմալացում, արդյունքում կրճատվել է բանակի մարտավարական 5 գունդ։ Սա ինչու է արվել ըստ ձեզ։ Հասկանում եք, ես այդ տեխնիկական հարցերին ունակ չեմ ասում։ Ունակ նայեք, հիմա իհարկե ես էլ եմ։ Սա էլ սխալ կառավարման տակ պետք է դիտարկել։ Այո, բայց ես ամեն ինչ sense հիմա բան չեմ ուզում գտնել, որ ինադու արել էին ամեն ինչը փչացնելու համար, հասկանում եք։ Ունակ նո ես էլ եմ Մինչև այդ քննարկում էինք, փաստորեն պատրաստվում դու ճիշտ դուս եկա, որ այդ ինքնաթիռ գնելը փաստորեն սխալ է։ Բայց դու կարող ես ենթադրել, որ մեր ռազմական ղեկավարությունը իր հաշվարկներում է սխալվել։ Հիմա դրա համար դու չես կարող այդքան քննադատես, հասկանաս, հա, հետևությունը պետք է անել, պատասխանությամբ պետք է կանչել, բայց դու դες դավաճանական տակ չես գնում։ Իմ համար օրինակ անձամբ, նույնիսկ այդ Աննա Հակոբյանի պատմությունը այդքան տենց բան չէ, որ նա Կարկադում էլ ով լիներ հրամանական կետում կամ չէ։ Իմ համար էլ եմ ասում, ամենակարևոր հայտարարությունը, այս ինչ որ եղավ, այն էր, որ երկրի ղեկավարը երրորդ օրը կանգնացնում է մոբիլիզացիան երկրում։ Հասկանալով, որ առանց դրա դու չես կարող պատերազմը կրել եւ անհասկանալի պատճառներով շեշտը դնում է կամավորական շարժումների վրա։ Դրանից հետո լսելով նրա մեղադրանքները, թե Ծառուկյանի, Վանեցյանի հասցեին, որ ձեր ջոկատները չփահեցին Շուշին, դա անհասկանալի է։ Եվ հենց այդ ժամանակից ունենք մենք ընկերներից հետ որ քննարկում ենք գործընկերների հետ, ընկերներից հետ, ես միշտ ասում եի, այնպիսի տպավորություն է, որ նա ինադու ամեն ինչ անում է, որպեսզի պատերազմը կրվի եւ պատերազմից հետո կարողանա մեղքը բարձի ժողովրդի վրա։ Դա մոյ ասեմ, իմ համար այդ դա իր իշխանությունը պահելու համար, եթե այդ դրամաբանությամբ փորձենք վերցնել։ Որտեղ նայեք, հիմա մենք տեսնում ենք, չէ՞, նրանց այդ PR կամպանիան, եթե ինքը հանձներ այդ տարածքները լրմի շուրջ Դա քաղաքական ինքնասպանություն է լինելու, դրանից հետո կարող են մոռանալ ամեն ինչի մասին։ Հիմա, երբ որ նրանք իբր պատերազմով են զիջել այդ ամեն ինչը, հիմա նրանք կարող են մեղքը բարթել նախնիների վրա, ժողովրդի վրա, ընդդիմության վրա, բոլորի վրա, փաստորեն ստացվում է այսպես, բոլորը մեղավոր են, բացի Նիկոլ Փաշինյանից։ Եվ նույնիսկ այս նախարարների փոփոխությունները, որ մենք տեսնում ենք, ասում են, եթե դուք հանում ես արտաքին գործերի նախարարին եւ պաշտպանության նախարարին, ինչ սոցիալական հաշվին, բոլորը վատ են աշխատել բացի քեզանից։ Դուք գործը գերազանց ես կատարել, նրանք վատ են աշխատել, դրա համար էլ նրանց հանդիպել։ Ցեղության նոխազներ։ Դե։ Դա այլն ասում եմ, եթե լասար լավ են աշխատել, sense ստացվեց, ուրեմն մի հանի գործից։ Եթե սաղ վատ են աշխատել, ուրեմն գլխավոր պատասխանը դու դուլ պետք է այդ գնաս։ Ես այս քայլերը չեմ ասում, ես հաշվի առնելով որ 6 ամսյա ծրագիր է ներկայացված, դա ձեզ հիմք տալիս է, ինչ մտածելու նա շարունակել է մնալ, ուզում է մնալ, թե այնուամենայնիվ գուցե 6 ամիս հետո գնա։ Իհարկե ուզում եմ մնալ։ Դուք որևէ խոսք արտահայտությունների կամ իրաժականի մասին լսեցիք վարչապետի շուտերից կամ որևէ գրառման մեջ այդպես բան տեսա։ Ես չեմ տեսել։ Բայց վարչապետի գնալ մնալը արդյոք իր կամքով է պայմանավորված։ Դե մենք տեսնում ենք, որ քաղաքական թիմը վախենալով իրենց ապագայի եւ իրենց աթոռների համար իր մեջ այդքան ուժ եւ նույնիսկ ոնց ասեմ հարգանքի ժողովրդի հանդեպ չի տեսնում որ գոնե որևէ քայլ ձեռնարկի եթե դուք համաձայն չեք այդ ամեն ինչին արտահայտեք ձեր դիրքորոշումը եթե համաձայն եք դուք լիովին կիսում եք պատասխանատվությունը Նիկոլ Փաշինյանի հետ Ամփոփենք զրույցը քանի որ հիշատակեցի որ շատ բան լսում էլի այդ ճանապարհային քարտեզը նշեց Այնտեղ հիշում եք, չէ՞, հիմնական կետերը որոնք են սոցիալական, փաստականային օգնություն։ Դա մեմ ասում, հիմա գալիս ենք դրան, որևէ օգնություն մենք տեսնում ենք փաստականներին։ Ես էլ եմ ասում, իմ մեծ մասը ես ու մեծ շոֆելը փաստականներից, գոցի բնույթով, որևէ մեկը կառավարությունից օգնություն չի ստացել։ Իմ դա մեմ հասկանալի է, ինչի վրա է աշխատում կառավարությունը կամ ուր է գնում այդ գումարները օգնություն։ Ամփոփելով Մովսես Հակոբյանի հայտարարությունների հիմքով, ինչպես հիշատակեցի, հատուկ քննչականում արդեն քրեական գործ է հարուցված։ Ինչ ճակատագիր կարող է ունենալ այս նրա կողմից արված բացահայտումը։ Դա կապված է Նիկոլ Փաշյանի իշխանությունը կպահպանի, թե ոչ։ Եթե պահպանի, որևէ արդյունք չի տալիս, չեմ բացառում նույնիսկ Մովսես Հակոբյանին քրեական պատասխանատվության ենթարկեն պետական որ այդ տարօրինակ հաղորդակցությունը մեր պաշտպանության նախարարության իհարկե դա կոմեդիայի ժանրից է, եթե դուք ասում եք դա դիզինֆորմացիա է, այլ նույն նախարարության մեջ նշում եք որ Պետական գաղտնիքի մասին է խոսքը։ Այո, հիմա դեզինֆորմացիա է պետական գաղտնիք է բացահայտել պարոն Հակոբյանը։ Իզետեշանախորություն լինի, չի բացառվում, որ արդեն քրական պատասխանության ենթարկվի Նիկոլ Փաշյանը եւ որոշակի մարդիկ, թե ռազմական ղեկավարության մեջ, թե Արցախի իշխանությունները։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Զրուցակիցս քաղաքական մեկնաբան Հայկ Խալաթյանն էր։